Davetli Vatanyanı Məqadırınlayın Bamiyanlar Bu Hamisanalı Rüşkakan 33 yaşı basarkum yaranasını olan Arapili Rüşkakan Hamaliri Buksayın Bajanı 2 Mankabuş Öç başa çekkazay masnaki takan partakan üsünleri Rans tekatman Antulik Verabemin Ketevankov Ünkü azmuşçap araçası ve Rüşkot İlandiyin Mank Aysdes 2012 tıfakani deklemberi yarısı mekin Jamı 20-20 Arapili Rüşkakan Hamaliri Buksayın Bajanı 2 Mankabuş 2012 թվականին ծնված Ռիա Գեորգին Միսակյանը։ Հերթական բժիշկ Լիլիթ Վարդանյանի կողմից կատարվել է թերի ախտորոշում՝ սուր շնչառական ինֆեկցիա։ Քանի որ հիվանդի անամնեստիկի օբյեկտիվ տվյալները վկայել են օրգանիզմի արտահայտված ինտոքսիկացիայի մասին, ինչը բնորոշ է եղել ոչ թե սուր շնչառական ինֆեկցիային, այլ հոգավորի։ Թերի ախտորոշման հետևանքով Միսակյանին չի նշանակվել հակաբակտերիալ բուժում, բացի այդ 31-12-2012 թվականին չի կատարվել ռենտգեն նկարահանում, թոքաբորբի առկայությունը շղթելու կամ հաստատելու նպատակով, որպեսզի գործողությունների ժամանակին կատարումը հնարավորություն կտա հիվանդի վերակենդանացման բաժանում տեղափոխելու և կոմբինացված հակաբակտերիալ բուժում և արյան փոխարինիչների ներարկումներ կատարելու համար։ Այսինքն, 31-12-2012 թվականին Լիլիթ Վարդանյանի կողմից Ռիա Միսակյանի առողջական վիճակի ճիշտ գնահատման, ճիշտ և ժամանակին ախտորոշման և համապատասխան բուժման նշանակման պայմաններում հնարավոր կլիներ կանխելու հիվանդության արագ և հարաճույք բարձրացական պրոգրեսիվով ընթացքը։ Դրանից բացի, Լիլիթ Վարդանյանը հիվանդի ընդունման ժամանակ նշանակելով արյան ընդհանուր քննություն ցուցաբերել է անգործություն, հետևողական չի եղել նույն օրը արյան նմուշ վերցնելու, ընդհանուր քննություն անցկացնելու և արդյունքները ստանալու ուղղությամբ։ Այն դեպքում, երբ արաբկի բժշկական համալիրի լաբորատորիան գործել է շուրջ օրյա և որևէ ոչնչով չի եղել արյան ընդհանուր քննություն անցկացնելու հարցում։ Մինչդեռ 2013 թվականի հունվարի 2-ին հերթապահություն ընդունած մանկաբույժ Իրինա Մամյանը հենց արյան ընդհանուր քննության արդյունքներից ելնելով էր գնահատել է Միսակյանի ծանր վիճակը և նշանակել հիմնական հիվանդության համապատասխան ցուցված բուժում։ Այսինքն, Լիլիթ Վարդանյանը ոչ պաշարցի կատարել մասնագիտական պարտականությունները, դրանց նկատմամբ դրսևորելով անփույթ վերաբերմունք, ինչը 2013 թվականի հունվարի 2-ին անզուգությամբ առաջացել է Ռիա Միսակյանի մահը։ Այսպիսով, Լիլիթ Ավետիքի Վարդանյանի մերսագրվում է Հ. Քրորի 130-2 մասով նախատեսված առաջ։ Զարինե Արթուրի-Այվազյանը, Մեղադրնային բանի համար, որ հանդիսանալով բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող անձ, Արաբկիրի բժշկական համալիրի մանկաբույժ չի կատարել մասնագիտական պարտականությունները, նրանց նկատմամբ անբարեխիչ վերաբերմունքի հետևանքով, ինչը ազգուշությամբ առաջացրել է բուժվող հիվանդի մահը։ Այսպես, 2013 թվականի հունվարի 1-ին Լիլիթ Վարդանյանից հերթապահություն ընդունած մանկաբույժ Զարինե Այվազյանը դրսևորել է բացահայտ անգործություն։ Չի կատարել իր մասնագիտական պարտականությունները, անբարեխիչ վերաբերմունք դրսևորելով դրանց նկատմամբ։ Այն է, հերթապահությունը ստանձնելիս Ռիա Միսակյանի հիվանդության պատմագրում տեսնելով, որ 31-12-2012 թվականին նշանակվել է արյան ընդհանուր քննություն, իր հերթապահության ընթացքում չի անդրադարձել արյան քննության արդյունքներին, այն դեպքում, երբ 2013 թվականի հունվարի 1-ի ժամը 11:00-ին դրանք արդեն իսկ պատրաստ են եղել և վկայել են լեյկոպենիայի լեյկոցիտների ցածր քանակի և ագրանուլյուցիտոզի լեյկոցիտների հակաբակտերիալ իմունիտետի պատասխանատու ձևերի սիգմենտակորիզավոր նեյտրոֆիլների քանակի խիստ նվազման մասին, որպեսզի գործողության ժամանակի կատարումը Ռիա Միսակյանի հիվանդության ճիշտ ախտորոշման, համապատասխան ցուցված բուժման և ապակիման հնարավորություն կտա։ Սակայն Զարինե Այվազյանի կողմից մասնագիտական պարտականությունների չկատարումը անզուգությամբ առաջացրել է Ռիա Միսակյանի մահը։ Այսպիսով Զարինե Արթուրի Այվազյանի մերսագրվում է Հ. Քրեական օրենսգրքի 130-2 մասով նախատեսված առաջ։ հասկանալու չէ, թե սա ինչն է նպատակում, ես խնդրեմ, որպես
bir zaten tamamı günler altında. Artık onun sonunda salması kaldı. Parçadan önlerden. Kentine de sebeben atlattı. Değilsem. Nışınlar doğru ama Baltastran agentliğinin altında yer Baltastan'da çiftlerse. Orpisi Gortolutsan jamanatın katarı mı? İstakani İvan'dan çift ağıt oluşmağı. Hıntkıcımı İvan'dan çift ağıt oluşmağı. Ama Baltastan tutsuz kuşmağı. Yer papakima hınara olsun. Orada çi katar. İman böyle ama Patsarcak kan hazkanları yeter. Ay Patasman'a destan ilgilenir. Ay for İvan Dülsün'de belki çişt altıroşları. Ama Patasman sütfaz burcunu borde. Yer Apakinman inavolusunu ikinci altıroşu belki eder. Şimdi de Patsarcak, tam da veri atsakkan da mülke altıroşu Dülsün'de. Aram zor ve komutu da. Şimdi de bazı bayın bir başkanlar da ıslak inavolusunu çizip başkanlar da. Tanrı çizip ikinci belki başkan. Yani üçün ben ne yapayım? Yeter alem var. Thank you.